Իսկ սա էլ իհարկե հայտնի Գալերիան, հա, որտեղից գալիս ենք ջուր խմելու, անմահական ջուր, առողջանալու համար։ Կարծում եմ, որ պետք է միշտ այստեղ լինի, հա, ըստ իմ կարծիքի, միացրած լինի դասական երաժշտություն։ Շատ գեղեցիկ կլինի, գուցե միացնում են, չգիտեմ, չեմ հանդիպել, գուցե ոչ, բայց շատ ճիշտ կլինի, որպեսզի միացնեն։ Իսկ ես, ինչպես միշտ, խմում եմ 53 աստիճանի։ Դե ինչ, ովքեր չեն այցելել Ջերմուկ, իմացեք, որ մեծ բան եք կորցրել։ Պարտադիր այցելում ենք, որովհետև սովորաբար, ավանդաբար ես այստեղ միշտ տեսել եմ ռուս տուրիստներ, բայց երեկ տեսա խմբով մեր բարեկամ իրանցիներին։ Հուսամ, որ իսկապես մի օր այն կդառնա մեծ մասշտաբի միջազգային, չնայած որ Ջերմուկը արդեն հայտնի է։